Գրեթե 35-ամյա ընդմիջումից հետո Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում կրկին բեմ է բարձրանում Պեպոն։ Վերանորոգման և վերազինման աշխատանքների ավարտից հետո թատրոնի դերասանները ետնաբեմում առաջին ներկայացման առաջնախաղին են պատրաստվում։ Թատրոնի ղեկավար Արմեն Էլբակյանը վստահեցնում է, թատերախմբի լավագույն ուժերն են ներգրավված ներկայացման մեջ։ Բեմադրիչը մի նպատակ ունի, որ այս ներկայացումն իր կյանքն ունենա բեմում։ Իմ Պեպոն կամ մեր Պեպոն, ինչպես կուզենաք այդպես էլ ձևակերպեք, վստահ համոզված է, որ արդարությունը պիտի հաղթի, և բոլոր նրանք, ովքեր այս աշխարհում փորձում են ստել և անարդար լինել, դատապարտված են դատու դատաստանի թե ես, թե երկնային թագավորության մեջ։ Ռեժիսորի ասելիկը Պեպոյի կերպարում փորձելու է հանդիսատեսին հասցնել Տիգրան Ներսիսյանը։ Հայբեմը շատ է Պեպոներ ունեցել։ Իր Պեպոյի տարբերությունն այն է, որ նրան Տիգրան Ներսիսյանն է մարմնավորում։ Ընդհանրապես ես որ դերին, որ մոտենում եմ, դա կլինի Շեքսպիրյան դերերից, կապ չունի բացարձակ, եթե իմ հեղինակային մոտեցումը չկա որպես արտիստի, ուրեմն անիմաստ է անել որևէ դերի մոտենալ։ Զիմզիմովի դերակատար Արմեն Մարությանը վստահ է, Պեպոն այսօր էլ է արդիական, երբ այն կարդում է, շատ զիմզիմովներ են աչքիդ գալիս։ Պրոտոտիպները շատ կան, պիտի ընտրել այդ որ պրոտոտիպն է, էլի, որը քեզ այդքան անհանգստացնում է, և ամենակարևորը, պիտի ճշմարտությամբ խաղաս, ինչ որ խաղում ես, չէ որ ըստ զիմզիմովի ինքը ունի իր ճշմարտությունը վերջի վերջո։ Առաջին անգամը չէ, որ Արմեն Մարությանը նման դեր է խաղում, գիտի, որ շատերը գուցե չընդունեն, բայց հաստատ իրենց կտեսնեն զիմզիմովի կերպարում։ Սունդուկյանի մեծությունը հենց դրանում է, որ պակաս արդիական չէ նաև այսօր։ Վերջին անգամ Պեպոն Սունդուկյանի անվան թատրոնում բեմ է բարձրացել 1982 թվականին Խորեն Աբրահամյանի բեմադրությամբ։ Բարձրացել է առաջին ու վերջին անգամ։ Պրեմիերայից հետո ներկայացումը փակվել է։ Պաճառը գուցե հենց զիմզիմովների արդիականությունն էր։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը վստահեցնում է, այսօր նման վտանգ այս ներկայացմանը չի սպառնում։ Ժամանակները փոխվել են, հանդուրժողականությունը աճել։ Պեպոն միշտ էլ եղել է փորձակար բոլոր ռեժիսորների համար։ Եթե հիշում եք եւ անդրադառնանք պատմությանը, բոլորն էլ փորձել են անդրադառնալ եւ միշտ եղել են խնդիրներ, որտեղ Պեպոն շատ բարձ ստեղծագործություն է, Պեպոն բեմադրել է ամեն մարդու բան չէ։ Այնինչ աշխատանքային փակ դիտման ժամանակ տեսել է Ամիրյանը, նրան վստահություն է ներշնչել, որ Արմեն Էլբակյանը հաջողել է իր ձեռնարկման մեջ եւ հանդիսատեսը սիրելու է Պեպոյի այս մատուցումը։ Պեպոյի ու մեր ժամանակների առնչություններն ակնհայտ են։ Ստացվել է արդյոք ռեժիսորի մոտ հիմնովին վերանորոգված թատրոնում ռեժիսորական նոր լուծումներով հանդիսատեսին ներկայացնել դասական, բայց եւ այսօրվա մեջ տեղավորվող ներկայացումը յուրականջուր հանդիսատեսի տեսնելիքն ու գնահատելիքն է։ Անի Ռապյանը, Շոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։